Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ։ Շնորհակալ եմ, որ եկել եք։ Մի երկու օր առաջ տեղեկություններ ստացանք, որ Կիրանցում արդեն պատրաստվում են կատարել իրենց սև գործը և մեր հայրենակիցներ, մեր քույրերի եղբայրները մեզ զանգահարել էին և մենք այստեղից խմբերով գնացել էինք Կիրանց և երկու օր Կիրանցում էինք։ Պատկերը հետևյալն է, այն մեր բոլոր մտավախություններն ու մտահոգությունները ցավով պետք է արձանագրենք, որ այս իշխանությունները իրականացնում են Ադրբեջանի հետ ձեռք ձեռքի տված, անշեղորեն, ռոպե առ ռոպե, վայրկյան առ վայրկյան, շատ մեծ սիրով ու առանց որևէ մի ապրումակցելու, այդ մարդկանց դեմքերին տարապանքել չկար, որ այսօր եկել էինք իրանց, հասկանում եք։ Գնել Սանոսյանը, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը, այսօր եկել էր Կիրանց, այս դավաճանական, այս ապազգային կառավարության վերջնագիրը ներկայացնելու Կիրանցիներին, ասելու, որ գյուղը բաժանվում է երկու մասի, դպրոցի մոտից գյուղը կիսվում է, եկեղեցին, որ հիմա կանգնած է, այդ եկեղեցով պետք է անցնի ճանապարհը, ու դա այս անհայրենիքները համարում են նորմալ երևույթ, նորմալ կայացած փաստ, և գյուղացիներին տարբեր մեթոդներով, մեկին կանչելով մտերմիկ խոսակցությունների, մեկին փորձելով այլ ճանապարհներով, գումար առաջարկելով, տարբեր տիպի խոստումներ տալով փորձում մարդկանց հրաժարեցնել իրենց շիրիմներից, իրենց տներից, պապական իրենց օջախներից, սա է սրանց պատկերը, բայց ի պատիվ Կիրանցի արժանապատիվ ժողովրդի պետք է նշեմ, որ մարդիկ հաշտ են իրողությունների հետ, խնդրել են, որ փոխանցեն, որ շատ հպարտ են ձեզնով, սիրելի հայրենակիցներ, շատ հպարտ են ձեզնով, հույսով և համոզված են, որ մեր գործը Աստծով իրականանալու է, և մարդիկ, որոնք, որ այս օրերի ընթացքում փորձում էին համոզել, որ իրենց տները ոչինչ կարող են թշնամուն տան, բայց փոխհատուցում կտանք համապատասխան տեղ մի քանի, ասպես ասած, անգամ ավելի լավ տուն կարող եք գնել, անգամ Երևանում կարող եք տուն գնել, այսինքն տեսնելով, որ չեն կարողանում մարդկանց դիմադրություն ջարդել, իրենց ոչն է, չէ, դե իրենք տենց են առաջվորդ, տենց են միջև հիմա իշխանության, տենց են ապրում, ես վեց տարվա մեջ իրենց փող են տվել, իրենք էլ հայրենիք են տվել, ոչ մի աննորմալ բան չկա իրենց պարագայում, իրենք այդ գործելավոճով աշխատում են և մտածում են, որ մեր արժանապատիվ քաղաքացիներն էլ, հայորդիներն էլ իրենց նման ծախու են, ուրեմն մեր հայրենակիցներին մեծամասամբ ես կարող եմ ասել, որ այդ սահմանապահ սահմանամերձ համայնքներում որևիցե մի բան հետաքրքիր չէ, բացի պատվից ու հայրենիքից, բացի պատվից ու հայրենիքից, արժանապատվությունից, շիրիմներից, և երեք Կիրանցում նաև ես մի քանիսից լսեցի, որ եթե ուզում են մեզ գումար տան, մեզ գնել և կաշարել, թող գան մեր զոհվածների պանթեոն, զոհվածների պանթեոնում մենք իրենց կասենք, մենք ինչի համար ենք մեր պայքարը տանում, այսինքն սա սրբազան պայքար է, և մեր հայրենակիցները այդ գիտակցումով, այդ տրամադրվածությամբ, ճիշտ է, արդեն շաբաթներ, ամիսներ է, որ այդ պայքարը տանում են, մի քիչ հոգնում են, մի քիչ հուզվում են, մի քիչ ընկճվում են, բայց այստեղից նորից էլի մենք իրենց ուժ ենք տալիս, իրենցից ուժ ենք ստանում։
մարդիկ այսօրվանից արդեն սկսած սահմանապահ զորախմբեր են գիրանցում բերել և տեղակայում են սահմանապահ ուժերի մոտ օրերս առաջնագիծը թշնամուն նվիրաբերելու գործի լծվելու համար, այսինքն առաջնագիծը հանձնում են թշնամուն, թշնամին ստանում է և մեր առաջնագիծը և ինչպես գիտեք ես ընթացքում ականազերծման աշխատանքներ են կատարվել, որպեսի աղուհացով դիմավորեն հատուկ նշանակության ջոկատները, այսինքն այս իշխանական թշնամական ուժերը, որոնք որ օկուպացրել են օկուպացիոնիստ ռեժիմը, Տավուշի հյուսիս արևելյան առաջնագիծը կազմականդման սկիզբը դրել է, ցավով պետք է ասենք, որ այդ սկիզբը դրել է, և սիրելի հայրենակիցներ ջան, ես օգտվելով առիթից ուզում եմ նորից էլի բոլորի դիմել կոչով, խնդրանքով, որ այս պայքարը, որ սկսվել է Տավուշից և հիմա և Տավուշում և այստեղ չի դադարում և շարունակվում է, խնդրում եմ բոլորիդ ավելի երանդով, ավելի մեծ ուժերով լծվենք գործին, իրար ձերքի բռնենք, այսօր դրա սկիզբը դրվել է 40-ից ավել կուսակցուներ, որոնք որ իրար հետ մեկտեղ չէի կարող պատկերացնել, որ կարող են միտեղ նստել, եկել են և շատ լավ է անցել, մշակութային գործիչներ, ռազմական գործիչներ, բոլորի շնորհակալություն իմ երախտիկի, բոլորի երախտիկի խոսքը, ազգնել է տեսնում, որ համախմբում կա սրբազան հոր առաջնորդությամբ, գնալու ենք մինչև վերջ, հասնելու ենք մեր նպատակներին, լավ եղեք վաղնել, տարբեր խմբեր հարցերելու ենք իրանց, պայքարը շարունակվում է մինչև հաղթական ավարտ, լավ եղեք։